Բարևձեզ։ Ինչպիսին էր 2021 թվականը արաբական աշխարհին համար։ Ինչ զարգացումներ տեղի ունեցան եւ ամենակարևորը ինչի սպասել այսօր այս բոլորի մասին կզրուցեմ արաբակետ Արմեն Պետրոսյանին հետ։ Բարի եկածեք մեր ղեկավար։ Պարոն Պետրոսյան, շատ շարք վերլուծաբաններ նկատել դված են, որ Իրաքը որպես երկիր արաբական աշխարհի մեջ այսպես հավասարակշռության կորձոն երկիր է։ Այնտեղ մենք կնկատենք գիրքերը չեն հանդարտիր հակառակն, որ ամիսներ առաջ տեղի ունեցան առանցքային ընդրություններ, ինչ կգադարվի այսօր։ Շնորհակալ եմ։ Այո, բավականաչափ կարևոր երկիր է Իրաքը եւ մեր ցարավելքի եւ արաբական աշխարհի համար։ Չմոռանանք, որ առնվազն վերջին 30 տարիների ընթացքում այս երկրում են բախվում այնպիսի հակոտնյա շահեր, ինչպիսին ենթադրենք Միացյալ Նահանգների Իրանի շահերն են։ Այնպիսի շահեր, ինչպիսին են ենթադրենք նույն Իրանի եւ Սունիական մի շարք կարեւոր առանցքային դերակատարների շահերը։ Այս տարածաշրջանը եւ հենց այս երկիրն է, որտեղ քրդական գործոնը տարածաշրջանի ամենախնդրահարույց ուրեմն խնդիրներից մեկը արձանագրել է լրջագույն հաջողություն Իրաքում փաստացի ստեղծելով ըստ էության բավականաչափ ինքնուրույն կառույց, հա, իդեմս Իրաքի քրդական տարածաշրջանի կառավարության։ Եվ այս ամենի համատեքստում իհարկե հաշվի առնելով նաև վերջին տասնամյակների ընթացքում այս երկրի ներսում նաև ծավալող պրոքսի պատերազմները, պրոքսի պատերազմը, եթե չասենք հակամարտությունը, մրցակցությունը, դա անընդհատ թույլ չի տալիս, որպեսզի Իրաքը ուրեմն վեր կանգնի ներքին խնդիրներից եւ ընդհանուր բնականոն ունով։ Առնվազն վերջին 20 տարիների ընթացքում Միացյալ Նահանգների ներխուժումից հետո եւ Սադամ Հուսեյնի ռեժիմի տապալումից հետո փաստացի Իրաքը այդպես էլ չի կարողանում վերագտնել իր բնականոն հունը եւ սրա պատճառները մի քանիսն են։ Նախ երկրի ներսում առկա լրջագույն խնդիրները, միջամայնքային խնդիրները, Սունիշիա տարբեր ուրեմն քաղաքական ուժերի միջև քրդական գործոնը, որի մասին նշեցի, վերջին 10 տարիների ընթացքում հատկապես արաբական գարնան հետևանքով ահաբեկչական սպառնալիքի աճը եւ իհարկե մինչև այսօր շարունակվող Իրան Միացյալ Նահանգներ հակամարտությունը, որը եւս ընթանում է այս երկրի տարածքում։ Եվ սա է պատճառը, որ անգամ ընտրությունները, հա, որոնք հոկտեմբերի 10-ին տեղի ունեցան, չեն կարողանում հանգուցալուցել այս երկրում ստեղծված իրավիճակը։ Չմոռանանք, որ այս ընտրությունները եւս իրենք արտահերտ ընտրություններ էին եւ պայմանավորված են վերջին 2 տարիների ընթացքում Իրաքում չդադարող ներքաղաքական լարվածության, տարբեր բողոքի գործողությունների, անգամ բախումների, հա, չմոռանանք, որ դեռևս թեպետ 2018 թվականին հայտարարվեց Իսլամական պետության դեմ հաղթանակի մասին, բայց մինչև այսօր այս կառույցի կողմից շարունակվում է թիրախավորվել մայրաքաղաք Բաղդադը, այդտեղ գործող կառավարական տարբեր կառույցներ, դեսպանատներ, այսինքն բավականաչափ բարդ իրավիճակ է եւ սրա պատճառը կրկնում եմ խորքային է եւ թեկուս թեպետ դարձյալ հիշեցնեմ հոկտեմբերի 10-ին տեղի ունեցան ընտրություններ, միայն նախորդին հոկտեմբերի 27-ին Իրանի Իրաքի բարձագույն դատարանը հաստատեց դրանց արդյունքները եւ առաջին նիստը խորհրդարանի տեղի ունենալու հունվարի առաջին 10 օրի ընթացքում միջդեռ բավականաչափ մշուշոտ է նոր կառավարության ձևավորման հեռանկարը, քանի որ քաղաքական ուժերի այն հավասարակշռությունը, որ ձևավորել են ընտրություններից հետո, առաջամ թույլ չի տալիս հստակ կանխատեսումներ անել, թե ինչպիսի կոալիցիա կարող է ձևավորվել, եւ վստահաբար կարելի է կանխատեսել, որ առնվազն առաջիկա մի քանի տարիների ընթացքում Իրաքը ցավոք ցույց է շարունակել մնալ ներքաղաքական բավականաչափ անկայուն վիճակում։ Անցնենք դեպի Սուրիա, մանավանդ որ ոչ միայն աշխարհակրականորեն, այլ նաև օրգանիկ կերպով հայության այդ առնչված երկիր է, մեզի համար կարևոր երկիր է։ Մենք ուշագրավ դեպքեր վերհանեցինք այս տարի Սուրիո մեջ։ Մեր ագենտիրները պիտի նկատեն նախագահ Ասադի հանդիպումը
Imarati Parsastijan, Ardakin Kordos Nakhararin et. I vercho arapagan inch vor hedakrutyun arants k gerevi hagarak amerikian aispes nuin haga ishkhanagan getsvasnerun. I vercho tebi ur gntana Suryan Suryo hanrabelutyun aisor. Բավականաչափ հետաքրքիր հարցադրում է, իրականում ամբողջ տարածաշրջանում են հետաքրքիր պրոցեսներ ընթանում, փոխվում է տարածաշրջանի անվտանգային պատկերը, կարծես թե, եւ նաեւ առանցքային ուժերի եւ տարածաշրջանային եւ աշխարհակահական ուժերի հարաբերակցությունը եւ մոտեցումները տարածաշրջանի խնդիրների մասով։ Տեսեք, դուք նշեցիք արաբական երկրների դիրքորոշման փոփոխություն Սիրիայում։ Ընդհանուր առմամբ տարածաշրջանում հետաքրքիր զարգացումներ են ընթանում, փոխվում է տարածաշրջանային անվտանգային պատկերը, ինչպես արդեն նշեցի, որի առաջին այսպես պրոցեսները, որը արտացոլող առաջին պրոցեսները տեղ ունեցան դեռևս անցյալ տարվա վերջին եւ ընթացիկ տարվա ընթացքում տարբեր ժամանակահատվածներում, խոսքը հատկապես Իսրայելի եւ արաբական մի շարք կարևոր երկրների հետ, այսպես կոչված Աբրահամյան համաձայնագրերի ստորագրումներ եւ պաղեստինյան հիմնախնդիրը կամ արաբ-իսրայելական հակամարտությունը որպես տարածաշրջանային թիվ 1 հակամարտություն կարծես թե աստիճանաբար դուրս է մղվում մեր ցավ արավելյան օրակարգից։ Բացի դրանից մենք զուգահեռաբար տեսնում ենք Թուրքիայի կողմից քաղաքականության փոփոխություն դարձյալ տարածաշրջանում, արաբական երկրների հետ հարաբերությունների բարելավում, նույն Իրաքի աշխարհակահական դերակատարման մասին նշեցինք, Իրաքում ընդանում են Իրան, Սաուդյան Արաբիա, ուրեմն բանակցություններ, եւ այս առումով Սիրիայի սիրիական հիմնախնդիրը եւ Սիրիան որպես մի առանցքային հիմնախնդիր հակամարտություն, որտեղ բախվում էին դարձել տարածաշրջանային բոլոր շահերը, հիմնական կենտրոնները, այսինքն Սիրիան վերածվել էր մի թատերաբեմի, որտեղ առնվազն վերջին 10 տարիների ընթացքում ներկա էին տարածաշրջանում այս կամ այն չափով կշիռ եւ ներկայացում ունեցող բոլոր երկրները։ Հիմա մենք տեսնում ենք Սիրիայում իրավիճակի փոփոխություն, սիրիական հակամարտության շրջանակներում իրավիճակի փոփոխություն, եւ ինչպես է դա արտացոլվում։ Առաջինը այն, որ արաբական երկրներն են փոխում իրենց դիրքորոշումը, այսինքն նախկինում Սիրիայի գործող կառավարությունը բոյկոտելու միջոցով, փորձելով կամ պատժամիջոցների միջոցով փորձելով իրենց կամքը թելադրել այստեղ հասնել վարչակարգի փոփոխության, ըստ էության այս ուղեգծի հետևանքով արաբական երկրները դուրս մնացին սիրիական հակամարտությունից, եւ հիմա տեղի ունենում հակառակը, այսինքն հարաբերությունների բարելավման եւ արդեն Սիրիային իրենց քաղաքական, տնտեսական, հումանիտար մշակութային հատ արաբնույթ աջակցության ցուցաբերման միջոցով են փորձում վերադառնալ Սիրիայի տարածք, այստեղ նաեւ փորձելով բալանսավորել կամ վերադարձնել իրենց կորսած դիրքերը նույն Իրանի հանդեպ, Թուրքիայի հանդեպ, մրցակցության ինչու ոչ նաեւ աշխարհակահական տարբեր դերակատարների հանդեպ։ Իսկ ինչ վերաբերում է, թե ուր է ընթանում Սիրիան, երևի թե որոշակի ժամանակ մենք տեսնենք որոշակի ստատուս քվո, որը ձևավորել է առնվազն վերջին 2-3 տարիների ընթացքում, եւ Սիրիան չնայած հակամարտությունը դեռ երկար ժամանակ շարունակի մնալ չկարգավորված, բայց այն կառավարելի վիճակը, որ կա, հակամարտության շարունակի ուղեկցել մեզ, բայց պարբերական շեղումներով եւ պարբերական ընթարումներով, որտեղ մենք կկրկնեմ, այստեղ բախվում են այնպիսի շահեր, այնպիսի դերակատարներ, ինչ դիցուք օրինակ նույն Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, Թուրքիան, հա, Իրանը, որոնք տարբեր հիմնախնդիրներում ունենալով դարձյալ հակոտնյա մոտեցումներ, Սիրիան կարող են վերածել այնպիսի մարտադաշտի, որտեղ ուղակի ռազմական բախման միջոցով հետագայում կհրահրեն նոր քաղաքական պրոցես տարբեր հարթակներում եղած իրենց խնդիրները օրակարգի բերելու նպատակով։ Մոդենանք ծննդավայրիս Լիբանանին, մենք գիտենք, որ Լիբանանը շատ ահավոր տնտեսական դակնապ գաբրի, ապահովական եւ քաղաքական խառնաշփոթ խճճված պատկեր, եւ գխոսվի արդահերտ ընդրությունների մասին, որ ըստ շրջանային ուժերով դիլա Փրկության լաստմը ճագերդով դակնաբալի վիճակ ապրող Լիբանանի համար։
Կա այդպիսի գանխադեսում, դուք ինչպես կտի դարգեք։ Ինչպես Իրաքի պարագայում, նույնը նաև Լիբանանի պարագայում դժվար է գանխատեսել իրավիճակի հանգուցալուծում կամ առնվազն դրական ընթացք, որովհետև ընտրությունները, որոնց հետ հույս են կապում ինչպես տարածաշրջանային, այնպես էլ արտատարած տարածաշրջանային տարբեր դերակատարներ, ես չեմ կարծում, որ կարողանան լուրջ փոփոխություն իրականացնել Իրանի ներքաղաքական, ուրեմն այսպես խճանկարում կամ ներքա հարաբերակցությունում, որ կա, ինչու, որովհետև ամբողջ խնդիրը, հա, Լիբանանում ստեղծված ճգնաժամի, սա ըստ էության Իրան, Միացյալ Նահանգներ, Իրան արևմուտք, մի կողմից, մյուս կողմից, Իրան սունիական աշխարհ կամ Սաուդյան Արաբիա, այս լարվածության տեղայնացումն է որոշակի առումով. Իսկ ընտրությունները, որոնք ծրագրված են հաջորդ տարվա գարնանը, ես չեմ կարծում, որ կարողանան այնպիսի պատկեր ստեղծեն, որտեղ ընտրությունների միջոցով ըստ էության ուրեմն որևէ արտաքին դերակատարի դիրքերը կթուլանան։ Մասնավորապես տեսեք, եթե Արևմուտքը եւ Սաուդյան Արաբիան, Արաբական Միացյալ Էմիրությունները, Կատարը ծրագրում են ընտրությունների միջոցով Հիզբալլահի դիրքերի թուլացում, Իրանամետ Հիզբալլահի, ապա ես կարծում եմ, որ ներկա իրավիճակով այդ պատկերը ստանալ հնարավոր չի լինի, որովհետև վերջին 2019 թվականից սկսված ճգնաժամի ընթացքում ըստ էության բոլոր փորձագիտական վերլուծությունների արդյունքում Հիզբալլահն ավելի է ամրապնդել իր դիրքերը, իսկ եթե արդեն առաջիկա ընտրություններում Հիզբալլահը դարձյալ լուրջ առաջընթաց արձանագրի, ապա ես կարծում եմ, որ չի բացառված, իհարկե չի բացառում, հակառակը բավականաչափ մեծ է դրա հնարավորությունը, ես կարծում եմ, որ այս խնդիրը, որը խոչընդոտում է, այսօր էլ խոչընդոտում է Լիբանանում իրավիճակի կայունացմանը, դարձյալ կշարունակ, այսինքն Լիբանանը կշարունակի ընդանալ իներցիայով, այստեղ գիտեք, որոշակի լավատեսություն կարող է հաղորդել միայն այն հանգամանքը, որ Իրանի միջուկային համաձայնագրի շուրջ ակնկալող բանակցությունների այդ գործընթացում, եթե հաջողի այնուամենայնիվ որոշակի համաձայնության հասնել Իրանի եւ Արևմուտքի միջեւ եւ այսպես հարաբերությունները բարելավեն, սկսի կարգավորման գործընթաց, գուցե սա հնարավորություն տա նաեւ Լիբանանում Իրանամետ ուժերի, մասնավորապես Հիզբալլահի դեմ միջազգային ճնշման թուլացման, բայց այսօրվա ուրեմն իրողությունները հաշվի առնելով բավականաչափ դարձյալ բարդ իրավիճակ է սպասում նաև Լիբանանում, միանշանակ պետք է փաստենք, որ այն ճգնաժամը, որում հայտնվել է այս երկիրը, հնարավոր է լուծել բացառապես արտաքին լրջագույն ֆինանսատնտեսական և քաղաքական աջակցության արդյունքում, իսկ եթե այդ աջակցությունը չլինի, ապա ես Լիբանանի գոնե առնվազն որպես փորձագետ Լիբանանի համար որևէ դրական ուրեմն ընթացք չեմ կարող կանխատեսել։ Բաման Պետրոսյան, հիմա ագնտիրներեն շատեր պիտի զարմանքով գուցե արձականքեն, որ ինչու այսքան մանրագրգիտ բրիսմագը գպանանք արաբական աշխարհին վրա, ես այստեղ այլ բադուհանով մը պիտի կամ հարցերուն, մանավանդ որ մենք նկատեցինք թուրք-արաբական մեծ լարվածություն, այդ մեկը նույնիսկ զգացինք արցախյան պատերազմի օրերուն, ուր գարկ մուբարականերու թուրքը շատ ավելի բաբական էր, քան ասենք մենք, եւ հակաթրքական ոչ մը գա սեուդական արաբիո մեջ, Եգիպտոսի մեջ, գուցե այդ առումով մեզի լուսապանեք, թե այսօր ինչ է պատկերը, հակառակ օր որ Անկարա ամենքնով գործել է զու գտնել մանավանդ Ռիադի հետ եւ Կահիրեի հետ։ Գիտեք, ամբողջ խնդիրն այն է, որ սկսած 2020 թվականի վերջից, իդեպ Արցախյան պատերազմը դա գագաթնակետն էր Թուրքիայի ակտիվության տարածաշրջանում, հատկապես ռազմաքաղաքական ակտիվության, 2020-ի վերջին եւ ողջ 21 թվականի ընթացքում, ինչպես արդեն նշեցի, Թուրքիան փորձ է անում բարելավել իր հարաբերությունները արաբական երկրների հետ,
որոնց հետ եղել են խնդիրներ։ Ընդ որում ինչն է հետաքրքիր, որ Թուրքիան ինքնուրույն նախաձեռնողականությամբ է հանդես գալիս, այսինքն ինքն է փորձում կարգավորել բարելավել հարաբերությունները։ Նույն տեսեք արաբական միացյալ Էմիրությունների հետ կապված, Եգիպտոսի հետ կապված, Սաուդյան Արաբիայի հետ կապված, բացի արաբական երկրներից Իսրայելի հետ կապված նաև փորձանում հարաբերություններ կարգավորել։ Եվ ինչն է հետաքրքիր, եւ սա է կարծես թե սկզբունքային, որ Թուրքիայի մեկնած ձեռքը ընդունվում է նաև արաբական երկրների կողմից։ Ես սա առավել ընդհանրական կփորձեմ գնահատել, որն է իրավիճակի, նման իրավիճակի պատճառը։ Այն, որ առնվազն վերջին 10 տարիների ընթացքում, այսինքն այս արաբական գարնան հետևանքով տարածաշրջանին պատուհասած լարվածության հետևանքով, տարբեր դերակատարների միջև աճած թշնամանքը լրջագույն խնդիրների, հատկապես տնտեսական առումով լրջագույն խնդիրների է հասցրել գրեթե բոլոր առանցքային խաղացողներին, որին գումարվեց հավելյալ կերպով նոր կորոնավիրուսի համավարակը, այսինքն բոլոր առանցքային դերակատարները, որոնք առնվազն անցյալ 10 տարիների ընթացքում քաղաքականություն են թելադրել տարածաշրջանում, այսօր բախվում են լրջագույն տնտեսական խնդիրների, եւ դրանց առանցքային պատճառներից մեկն էլ հենց ռազմական տարբեր արճակատումներն են, որոնք հսկայական, ուրեմն ֆինանսական ծախսեր են արժեցել այդ երկրների բյուջեների համար։ Նույն տեսեք Թուրքիա, Իրան, Սաուդյան Արաբիա, Արաբական Միացյալ Էմիրությունները, ինչու ոչ նաև Եգիպտոս, եւ ներկայում կարծես թե թայմաութի կարիք կա, եւ բոլոր խաղացողները միաձայն փոխադարձ համաձայնությամբ թայմաութ են վերցնում, բայց սա չի նշանակում, որ դրանց միջև եղած խնդիրները վերացել են։ Պարզապես այսօր կա, ուրեմն, նոր օրակարգ, նախ եւ առաջ փորձել ուղղել մեջքները տնտեսական տևական խնդիրներից, որոնք կրկնում եմ իրենց գագաթնակետին հասան 2019-20 թվականներին։ Եվ ներկայում այս գործընթացներն են ընթանում, մենք առնվազն հաջորդ տարվա ընթացքում ականատես կլինենք տնտեսական համագործակցության խթանման ամբողջ տարածաշրջանում։ Իհարկե այս տեսանկյունից կարող է կրկին դրականորեն ազդեցություն ունենալ նաև Իրանի դեմ հնարավոր պատժամիջոցների չեղարկումը, եթե այնուամենայնիվ այդ միջուկային համաձայնագիրը հնարավոր լինի վերականգնել։ Եվ առնվազն եկող տարվա ընթացքում կարող ենք ռազմական կամ քաղաքական լարվածության տեսանկյունից կախատեսել ավելի վերահսկելի տարածաշրջան։ Դրական է ամեն բարակայ։ Վերջին հարցը ստարցյալ մեզի գվերապերի, մենք նկատենք, նախ պետք է նկատենք, որ արաբական տարածաշրջանը կամ արաբները գործոն են այսօր ամեն իմաստով, տնտեսական իմաստով, ռազմական իմաստով, մշակութային իմաստով։ Մենք սորվեցանք արդյոք, որ արաբական գդրվածքով նոր հայեցակարգիմը պետք ունենք, որպես հայություն եւ որպես Հայաստան։ Մտածած եք գուցե այդ մասին եւ ինչ կուզեիք ասել։ Գիտեք, ես գոնե արաբագետ լինելով մշտապես այս խնդիրը բարձրաձայնել եմ մերցավոր արևելքի հետ Հայաստանի հարաբերությունների վերախմբագրման անհրաժեշտության կարևորությունը։ Իսկ անցյալ տարի մեզ պատահած պատերազմը կարծես առաջնային օրակարգ մղեց այս խնդիրը, այսինքն սա մի ուղղություն է, որ ունի հսկայական ներուժ։ Սա մի ուղղություն է, որը, գիտեք, հնարավորինս զերծ է խնդրահարույց հարաբերություններից, խնդրահարույց բաղադրիչներ, այսինքն մեզ ոչինչ չի խանգարում արաբական երկրների հետ հարաբերություններ կարգավորելու տարբեր հարթություններում, եւ քաղաքական, եւ տնտեսական, եւ մշակութային հարաբերությունները խորացնելու։ Այստեղ պարզապես պետք է հստակ քաղաքական ուղղություն, մշակված, գրված, հստակ, ուրեմն, ծրագրավորում, անգամ դերաբաշխում, հա, Հայաստանի Հանրապետության ներսում, որպեսզի մենք իրականացնենք այս ուղղության բոլոր հնարավորությունները, կարողանանք իրացնել այս ուղղության բոլոր հնարավորությունները։ Ինձ համար անչափ գովելի էր, հատկապես Սաուդյան Արաբիայի հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու մասին վերջին լուրերը, որը հայտնի դարձավ նախագահի հարցազրույցից, այսինքն ակնհայտ է, որ
այս երկրի հետ, որի հետ մենք տասնամյակներ շարունակ չունենք դիվանագիտական հարաբերություններ, մոտ ապագայում արդեն կարող ենք ունենալ հարաբերություններ եւ հաշվի առնելով այս երկրի կշիռը ամբողջ արաբա-մուսուլմանական աշխարհում մի կողմից, մյուս կողմից նաեւ նրա տնտեսական հնարավորությունները եւ տեսլականը ապագայի հետ կապված, որը բավականաչափ մոտ է Հայաստանի տեսլականին, հա, առնվազն տնտեսական հերանկարի առումով, պատկերացումների առումով մեծ հնարավորություններ են ձեռելու նաև Հայաստանի համար մասնակցելու այդ երկրում նախատեսող տարաբնույթ ծրագրերին։ Չմոռանանք, որ այնտեղ Սաուդյան Արաբիայի գահաժառանգ արքայազն Մուհամմադ բին Սալմանը բավականչապ հավակնոտ ուրեմն գործիչ է, որը ինչպես Սաուդյան Արաբիայի համար է բավականաչափ հետաքրքիր տեսլական սահմանել, այնպես էլ փորձում է այդ տեսլականի շուրջ համախմբել նաև դաշնակից գործընկեր արաբական երկրներ։ Իսկ մենք Հայաստանը, ինչպես արդեն նշեցի, ունենալով բավականաչափ մոտ դիրքորոշումներ, մոտեցումներ կրկնում տարածաշրջանի եւ քաղաքական եւ տնտեսական հերանկարի հետ կարող է առնվազն օգտվել այդ զարգացումներից, որ կարող են տեղ ունենալ արաբական աշխարհում։ Դրական շեշտերով ավարտեցինք, մեր ագնտիրներուն հիշեցնեմ, որ փորձեցինք ամփոփել, որովհետեւ լայնածավալ թեմայի արաբական աշխարհը փորձեցինք ամփոփել արաբական աշխարհի 2021 տարին 2022-ի համար առայժմ պայթունավտանգ որևէ մտահոգիչ խնդրահարույց կարծես թե զարգացում չի կանխատեսում, բացի այն, որ կան մեծ հույսեր դրական հերանկարի համագործակցային հերանկարի, որի մասին, որի հիմքերի մասին փորձեցինք շատ հակիրճ ներկայացնել։ Շնորհակալություն պիտի հայտնեմ Արապակետ Արմեմեդրոսյանին, հետևեցեք մեր թողարկումը։